Հասյոպ։ Ճիշտ ասած, ես ինքն վատ եմ ինձ զգում։ Մեկ-մեկ առանց մտածելու խոսում եմ։ Պետք չի վատ զգալ։ Դու ինձ կներես, ես ամեն ինչ փչացրեցի։ Կասես ինչ ա եղել։ Ես հասկանում եմ, որ մենք մտերիմ չենք ու նոր ենք ծանոթացել։ Ինձ դեռ չես վստահում, բայց մեկ-մեկ օտարի հետ ավելի հեշտ է կիսվել։ Սոֆա։ Կներես, ես չի լսում քեզ։ Զգում եմ, որ մտքերով շատ հեռու ես։ Ես ուղղակի ինձ այդքան էլ լավ չեմ զգում։ Որտեղ ես հիմա։ Որտեղ եմ։ Որտեղ ես։ Փողոցում։ Location-ը դու ուղղակի ես եք գա։ Չեմ կարծում, որ լավ գաղափար է։ Ես կարծում եմ, որ լավ գաղափար է։ Ուղղակի կգամ։ Please։ Թե չէ կգամ, կկայնեմ ձեր տան դիմաց ու չեմ գնալու, մինչև չիմանամ ինչ ա եղել քո հետ։ Պապ։ Ինչ ատացա։ Հաստատ նեղացել ա։ Բայց ինչի պտի նեղանապալս։ Ես շատ գիտ։ Լավ գնացեք դասերները տարեք։ Մաման տոնը չի, հերախոսը անջատել ա, ու քեզ թվում ա, որ ես պետք ա գնամ դասերիս կենտրոնանամ։ Ռաֆի, ես քեզ բան ասեցի։ Պապ, չջղայնանաս, բայց քանի որ մաման ստե չի, ես էլ դասեր չեմ անելու։ Երեխեք ջան, հիմա գնացեք դասերները սովորեք, մաման կգա ու մենք միասին տեղ կգնանք, լավ։ Պապ ջան, թող մաման գա ու մենք ոչ մի տեղը չգնանք։ Ոչ էլ մամայի ավտոյի ձենի, մաման, մաման, մաման։ Ինչ ա եղել, ինչ ես ես վիճակում։ Ուղղակի հասկացել եմ, որ ամբողջ կյանքս անիմաստ եմ ապրել։ Կուզես խոսան։ Չէ, չեմ ուզում է ցավը նորից գալ։ Բայց դրա վրա աչք փակել չի կարելի, սխալ ա։ Հասկանում եմ, բայց ինձ սենց հիմա հեշտ ա ավելի։ Մեկ-մեկ պիտի նայես իրականությանը, որ կարողանաս ճիշտ ապրել։ Եթե մի բան կա, որ քեզ ցավ ա պատճառում, փոխի, արի պրոբլեմին ռիալ նայենք։ Եթե ցավ կա, այն ենց անենք այդ ցավը չլինի։ Ես ուղղակի, ես ապրում եմ իմ հորինած աշխարհում, ու ամեն օր քիչ-քիչ փլվում ա այդ հորինած աշխարհս։ Եթե հորինված ա, ուրեմն կփլվի։ Դու ինչ ես ուզում տենց բան պահաս, իրական չի։ Ախր ենքան սիրուն էր, ենքան իրական էր թվում։ Այ, լավ ասեցիր, իրական էր թվում, բայց իրական չէր, փորձ իրական դարձնել։ Ուշ արդեն։ Ուշ չի։ Կան բաներ, որոնց համար արդեն շատ ուշ է, հնարավոր չի փոխել։ Ուրեմն կյանքը փոխի, կյանքը ենքան կարճ ա, որ անիմաստ ա ուրիշ բաների հետևից ընկնել։ Եթե դու իսկապես ուզենաս մի բան փոխես, կփոխես։ Այդ փոփոխությունը պիտի ներսից լինի։ Այդ փոփոխության ախր պիտի սիրտդ էլ պատրաստ լինի։ Սիրտը ամեն ինչին պատրաստ է, այդ դու պիտի պատրաստ լինես։ Երևի։ Հաստատ։ Կներես, որ իմ խնդիրներով ծանրաբեռնեցի քեզ։ Ուղղակի ամեն ինչ այնքան պետք չի ասել, հասկանում եմ։ Անայիկյան ուրախ եմ քեզ տեսնելու։ Ամեն օր մատակարարվող թարմ սնունդ, ֆիզիկական վարժություններ, խաղեր, անվճար տրանսպորտային փոխադրում։ Մենք կարող ենք ձեզ օգնել նաև SSI Section 8 Low Income փաստաթղթերի ձևակերպման հարցում։ Ձեր անհոգության կազմակերպումը վստահեք մեզ։ Healthy Solutions առողջապահական կենտրոն։ Զանգահարեք, անձամբ կպատասխանեմ ձեր հեռախոսազանգերին։ Healthy Solutions։ Տարեցների խնամքի անփոխարինելի կենտրոն։
distractions. They're a part of our everyday life, but some can be more devastating than others. In a split second, an unexpected car accident can result in traumatic neck and back injuries. But thankfully, there's the Advanced Chiropractic Wellness Center, led by Dr. Maureen Papazian, who specializes in chiropractic treatments for car accident victims. Using the latest techniques and equipment, the Wellness Center is one of the best chiropractic rehab facilities in the Valley. If you're in pain, give us a call today. Փնտրում եք ընտանեկան գողտրիկ անկյուն կամ օջախ, համեցեք նորաբաց Արարատ ռեստորան, ամենօրյա երաժշտություն, նորացված ազգային խոհանոց, 6430 San Fernando Road, Glendale, նախկին Marran ռեստորան, սպասում ենք ձեզ։ Brand Surgical Institute-ը ներկայացնում է ամենավերջին նոր արարությունը՝ endoscopic intragastric balloon-ավորում, ավելորդ քաշի ձերբազատում առանց վիրահատական միջամտության, նիհարեցնող դեղահաբերի եւ սպիների, Անժել Սամվելյանի ղեկավարությամբ եւ բարձրակարգ վիրաբույժ Սերգեյ Լյասի գլխավորությամբ մեր մասնագետները կօգնեն կարճ ժամանակում ձերբազատվել ավելորդ քաշից։ Yes, patrast them, օգնել ձեզ։ Գործում է անվճար խորհրդատվություն։ Oasis Restaurant. This is one of the hidden gems located in the heart of the valley. Come by and celebrate your next event at Oasis in Van Nuys. Your birthday party, celebrate your taste buds, or just celebrate life. We also have hookah and watch our ninja chefs cook right in front of you. For the greatest experience, welcome to Oasis Restaurant in Van Nuys. Վերջապես, Glendale Funeral Home-ը եւ Attorney Valley Memorial Park-ը հպարտությամբ տեղեկացնում են, որ երկար աշխատանքներից հետո իր վերջնական տեսքը ստացավ Սանտա Կլարիտայում գտնվող Սարդարապատ հուշահամալիրը։ Հայրենիքիս մի պատար օտարության գրքում այստեղ առաջարկվող հողատարածքները շուկայականից անհամեմատ մատչելի են։ Կան հարցեր, զանգ արեք 818-570-2343 Attorney Valley Memorial Park։ Ոչ մի նորմալ բան չկա, դե որովհետև քո ուզած բաները մենակ գուցա չափած կիրակիա բաց։ Լավ, այսքան սպասել եմ, միչև որ փակ կսպասեմ։ Սպասի, տեսնեմ ինչ ուրիշ հետաքրքիր բան կա։ Չգիտեմ, ես ուզում եմ մի հատ գժական տեղ գնամ, որ աշխուժություն, ջահելություն լինի։ Ուրեմն իմ հետ պիտի չգնաս։ Ում հետ գնամ։ Ես տենց տեղեր չեմ սիրում գնալ։ Ես եկել եմ Ամերիկա տժալու ու դարել եմ դեմախազակը։ Ստելա։ Լավ։ Դու իմ խելքին գերուհի չունես։ Չէ։ Ես ինչ տխուր ա քո հետ։ Կյանք չկա, մեռածա։ Գնամ։ Չեմ գնալ։ Գնում ա թող գնամ։ Բայց ախր կապվել եմ։ Չգիտեմ կապվել եմ, թե սիրում եմ։ Էլեն ինչ սիրել, ինչ ես խոսում, սիրում։ Չէ, դու չես սիրում։ Գնում ա թող գնա, չեմ գնալու, չեմ գնալու։ Այս պետ չի, լացնելու ու նեղվելու փոխարեն կյանքդ փոխի։ Դու ճիշտ ես։ Հավաքի քեզ, հասկացի քեզ ինչ ա հարկավոր երջանիկ լինելու համար։ Ես գիտեմ։ Ես գիտեմ, որ գիտես, ամեն մեկս մեր երջանկությունը մի ձևով ենք պատկերացնում։ Երջանկությունը բոլորն են նույն կերպ են պատկերացնում։ Դեն մեծ ուշադրությունն է, որ պակասում ու մարդու կյանքը։ Դե ուրեմն փոխի։ Փոխելու համար շատ բան է պետք փոխել։ Ու հիմնովին։ Կարևորը սիրտդ ուզի։ Գիտես, կոմոդ ստացվում է մարդուն սթրեսից հանել։ Ես ոչի բան չեմ արել։ Ես իմ կյանքը միշտ այնց եմ ապրել։ Ես միշտ անկեղծ եմ ինձ։ Եթե մի բան ինձ խանգարում է, չեմ թողում այդի պրոբլեմ դառնա։ Հասկանում ես։ Հասկանում եմ։ Ապրի քո համար, էսի քո կյանքն է, մնացածը թող հարմարվեն քեզի։ Դու տենց ես խոսում, որովհետև երեխա չունես։ Իսկ ես երկուսն ունեմ։ Ես ընտանիք ունեմ, հասկանում ես։ Հասկանում եմ։ And I know kids require sacrifice. But քո կյանքը, քո մասին եմ պիտի մտածես։ Ամեն ինչ այնքան էլ վատ չէ։ Thank you.
Դավիթ։ Ասաս, Գյուրիկ։ Ինչ ես անում, հո չեմ խանգարում։ Մեջ։ Շորերս եմ դասավորում, դու ինչ ես անում։ Պարապում եմ։ Պատրաստվում ես երեկոյին։ Չէ, իզ ուրեց զանգեցի, հաջող, հա, քեզ բարի թռիչք։ Սպասի, սպասի, մի թռի ես, Գյուրիկ, սպասելու եմ։ Ինչի զանգեցի, մեկը գնալու, գնալու ա, էլ են դու չես գնալ, ես չեմ գնալ, չեմ գնալ։ Երեխեք ջան, գնացեք դասերը սովորելու։ Հասկացա դա։ Ես էլ գնա։ Ու ոնց հասկանամ ես ամենը։ Ու դեռ դու ես ուզում հասկանալ, Ալեքս։ Սոֆա զգում ես, որ ես վերջերս մենք մենակ մեղադրում ենք իրար։ Մենք մեղադրելու պատճառ չունենք, չէ՞։ Պատճառ չունենք մեղադրելու, մենք իրար հասկանալու խնդիր ունենք։ Հենց այդ է, որ ամբողջ կյանքում մենակ եմ արել։ Հասկացել եմ քեզ ու ոչինչ չեմ պահանջել։ Բայց հիմա քո շնորհիվ ամեն ինչ ուրիշ է։ Սրանից հետո չեմ ուզում հասկանալ։ Ուզում եմ, որ ինձ հասկանան։ Ուզում եմ ինձ կարևոր զգամ, սիրված ու գնահատված։ Դու լավ գիտես, որ իմ համար շատ կարևոր ես ու ես քեզ գնահատում եմ։ Դրա փոխարեն կուզեի, որ սիրեիր։ Սիրում եմ։ Մեր պատկերացրած սերերը տարբեր են։ Դրա համար լավ կլինի, որ մենք առանձին ապրենք։ Այսինքն։ Բաժանվենք։ Մեր համատեղ կյանքը չի ստացվում, Ալեքս։ Ինչի թողնենք նրան, որ անպայման իրար ատենք, ավելավա, որ մի որոշ ժամանակ գոնե առանձին ապրենք, մեզ դաթարա պետք։ Ոնց ես պատկերացնում է դաթարը։ Դե, մի որոշ ժամանակ առանձին կապրենք, հետո կորոշենք, ուզում ենք միասին ապրել, թե չէ։ Բա երեխեքին ինչ ենք ասելու։ Պապան մեկնել է գործուղման։ Այսինքն գնացողը ես եմ։ Ես չեմ կարող երեխեքին թողնել։ Ու դու էլ լավ հասկանում ես, որ երեխեքն էլ առանց ինձ չեն կարող ապրել։ Ինչ է, առանց պապայի կարան երեխեքը մնում։ Դե, հաշվի առնելով քո վերջին ժամանակների բացակայությունը մեր կյանքից, ու այն փաստը մամա թե պապա, պարզ է, որ մամա։ Ու ոնց ենք անում։ Պապան հենց հիմա գնում է գործողման։ Եթե գնալու տեղ ունես։ Պարզը։ Պաստորեն ունես։ Ես լիոն ուրաբա։ Կգամ եք չետո աղբերս։ Լասա տենան ոնց ես։ Ես լավ եմ, դու կորած։ Կորած չեմ աղբերս։ Ինչ կա, չկա, ինչով կարամ քեզ օգնեմ, Լասա։ Սաղ նորմալ է, Դավ ջան։ Ուզում եմ պրոստի իրար հետ մի քիչ խոսանք։ Խոսանք, աղբերս։ Ոչ ստեղ, ոչ հիմա։ Որտեղ ու երբ, աղբերս։ Օրինակ, Իրիկունը մի տեղ գնանք։ Ինչ կասես։ Իրիկունը չեմ կարա պայմանավորված եմ։ Լյուբայ ուրիշ օր ասա, աղբերս, մենակ ոչ այսօր։ Ուրեմն վաղը երեկոյան հանդիպենք։ Աղջիկա, վաղը Իրիկուն տենում ենք։ Ես, դու ու Լեոն։ Հալավ, Լեոնը կարա լինի։ Մեր աղբերն է։ Դե ես դուզ գամ, Դավ ջան, քեզը չխանգարեմ, էլ կշփվենք։ Լավ, աղբերս, դեք սպասեմ զանգիդ, անպայման։ Վաղը տենում ենք։ Լավ մնա։ Անձրանալի այս տանը, ահա որը։ Ահա որը։
ջան։ Պրիվետ, ո՞նց ես։ Մի հարցրու, ես մեռա, ձանձրանում եմ։ Արդեն ուզում եմ հետ գամ է։ Ձյաձերնեստը երկու տղա ունի, բայց երկուսն էլ բանի պետ չեն։ Ուր ջեմ ասում։ Չէ մի չէ։ Այդ ես դրանց վրա չեմ նայում։ Թե չէ իրանք լավ էլ մեռնում են իմ համար։ Cracking Crab, ծովային ամենահամեղ ուտեստների ռեստորանը իր հյուրընկալ դռներն է բացում ծովամթերքի սիրահարների առաջ։ Cracking Crab, անկրկնելի կերակուրներ, պատրաստված հմուտ խոհարարների ձեռքով, գարեջրի լայն ընտրանի, կարճ այցելությունների համար առկա է նաև բար։ Cracking Crab, դարձրեք ձեր ընտանեկան, գործնական կամ անհատական հանդիպումները անմոռաց։ Cracking Crab, 2256 Honolulu Avenue, այցելեք, մենք սպասում ենք ձեզ։ Ձեր տան կամ բնակարանի դռներն ու պատուհանները անմխիթար վիճակում են։ Հոգ չէ, շուկայի առաջատար Frontier Windows and Doors ընկերությունը ներկայացնում է հատուկ առաջարկ։ Տեղադրեք 10 պատուհան, ընդամենը $3,950, 36 ամիս 0% financing։ Տեղադրելով մեր Vinyl Double and Triple Paint պատուհաններն ու դռները, դուք ձեր բնակարանը կդարձնեք գեղեցիկ և թանկարժեք։ Լաստ կխնայեք էլեկտրաէներգիա։ Մինչև որևէ այլ տեղ դիմելը, համեմատեք գները մեզ հետ։ Մենք ընտրեցինք լավագույնը։ Հեռախոս 818-478-00-74։ Արիգակտային համակարգերի առաջատար LA Solar Group-ը, ընդլայնելով իր գործունեությունը, այժմ մասնաճյուղ է բացում Las Vegas քաղաքում։ Եվ այսպես, Las Vegas-ի մեր հայրենակիցները արդեն հիմա կարող են առանց ժամանակ և տարածություն հաղթահարելու սկսել իրենց խնայողությունները։ Մոռացեք հոսանքի բիլի մասին LA Solar Group-ի շնորհիվ։ Ոչ մի սպասում հաստատմանը, $0 նախավճար, $0 միացումների համար։ Նոր տնօրինության Blackjack նպարատոնը սիրով հրավիրում է բոլորին շահավետ գնումների, բազմազան մթերքի լայն տեսականի, տեղում պատրաստվող թարմ և համեղ թփածկաբլիթներ, ինչպես նաև հայկական նաղաշ լավաշ, որը թխվում է հենց տեղում մեր նախնիների պատրաստման եղանակով։ Եթե լավաշ, ապա նաղաշ։ Նարե ջան, ես գնացի օֆիս, դու քո սենյակում էիր, հետ եմ գալիս, նորից քո սենյակում ես, ինչ է եղել, ես հոգես վատ չես զգում։ Չէ պապ ջան, ամեն ինչ նորմալ է։ Բայց նորմալ է, ինչի ես քո սենյակում փակվել, ինչի դուրս չես գալիս, աղջիկ ջան։ Դե Ստելայի հարցերից եմ խուսափում։ Հա, այդ մեկը ճիշտ է, Ստելան մի քիչ շատ է խոսում, բայց դե հոգ տայ, մի հետ երեխեն եկել, մենակ է, ախպերները դե ոչ մի տեղ չեն տանում։ Ճիշտն ասած, ես շատ ուրախ եմ, որ ոչ Դավիթը, ոչ Լեոն իրան ոչ միտեղ չեն տանում, որովհետև իրանք երբեք Ստելայի ճաշակով տեղեր չեն գնում։ Տիրաֆինո մեկ-մեկ կարելի է, ոչինչ։ Պապ, իսկ Ստելան երկար է մնալու։ Չգիտեմ, բանս, ես ոչ չեմ կարող հարցնել, Ստելա ջան, երբ ես գնալու, ինչքան ես մնալու։ Չէ, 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 աղջիկ ջան, ոմտ։ Ճիշտ ես։ Դե լավ, լավ, վերկաց արի գնանք միասին հարց ունենք։ Պապ, ես չեմ ուզում, դու գնա։ Չեղավ, այդ մեկը չեղավ, ես հաց չեմ ուտի, մինչև դու չգաս, հենց իմ աստղիկին ասնում սեղան պատրաստի։ Լավ, այ ապրես, դե վերկաց, վերկաց արի։ Գնացինք։ Որ իրար հետ կապվեցին, չեն կարվել, կարևից այն չի գալիս, կարվել են, կարան հանգիստ ձենով է կարվել։ Տես չի լինում։ Լինում է։ Չի լինում։ Լավ է լինում։ Ուզում ես գնանք հարցնենք։ Է, կարծում ես ասլո։ Հա, կարվել եմ եմ ջուն։ Ռավի, տենց բան չի եղել, երբ ես դու տեսել, որ տենց բան լինի։ Ինչ տեսնում ենք, հայել հետ ենք տեսնում։ Ես գնում եմ մամայի մոտ։ Գնա, գնա։
Ստելա ջան։ Ձեր ձեռնես։ Այս արդեն եկար։ Հա, բալես եկա։ Լավ ես։ Լավ եմ, էլի։ Ես էլի բասեինում լողացել ես, հա, զգուշ չմրսես։ Չէ, հա։ Այդ բասեինը չլինի, ես վաբշե կգժվեմ։ Ինչի՞ ես դեծ ասում։ Դե ոնց ասեմ, ձեր ձեռնես։ Ես տունը միշտ մենակ եմ։ Նարեն այսօր խոսքա տվել, որ տեղ տանի ինձ, բայց սենյակից տենց էլ դուրս չեկավ։ Տղեկը դե դու գիտեք, առավոտը գնում են, գիշերը նոր տուն են գալիս։ Ստելա ջան, այս Ամերիկայ է, ստեղ մարդիկ ամբողջ օրը աշխատում են։ Հա, բայց դու քո ուրիշի մոտ չեք աշխատում, ձեր բիզնեսն ա, չէ՞։ Դե դրա համար էլ ավելի շատ ենք աշխատում։ Երևի տոմսը սառնեմ ու հետ գնամ։ Չէ, բալես, համբերի, մի քիչ համբերի, Լեոն հիմա խառնա, կորուստը ծաները տանում, հեսը շուտով խելքը գլուխը կավակի ու կես կտանի ման տանում։ Իսկ Դավիթը, Դավիթն էլ ա տենց ծանր տանում Լեոյի կնոջ մահը։ Հա, Դավիթն էլ է ծանր տանում, ընդհանրապես մեր ընտանիքը ծանր է տանում։ Իսկ ծոծանին։ Ծոծանին ինչ։ Երբ ա գալու։ Ինչ, իմանա, չգիտեմ, բալես։ Մամաս ասում էր ծոծանին սիրում էր մանկալ։ Այ ոնց է երևում, որ մամա ծոծը Անին ընդհանրապես չի ճանաչել։ Ինչի՞։ Որովհետև ծոծը Անին հակառակը, տանից դուրս գալ չի սիրում։ Դե հիմա ասա նարեն ծոծանին ա քաշել։ Լավ, բալես, լավ, արի, արի վեր կսկնակ միասին հաց ուտենք։ Լավ, հեսա կփոխվեմ ու կգամ։ Դե փոխվի ու արի։ Պապան ու հա։ Գնաց։ Ուր գնաց։ Չգիտեմ, գործերներ գնաց։ Իսկ դու վիճել եք։ Մենք ինչի պիտի վիճենք, Էմկա։ Մեզ թվաց, որ վիճել եք։ Այ եթե մեծերի խոսակցությանը քիչ ականջ դնեք, ձեզ ոչ մի բանը չի թվա։ Հիմա լավ կլինի, որ գնաք դաս սովորել, օքե։ Ես ոչ մի տեղը չեմ գնալու։ Ռաֆի, մինչև իմ հարցի պատասխանը չտաս, պապան ուր ա։ Ես այդ հարցին արդեն պատասխանել եմ։ Ու երբ կգա։ Չգիտեմ, անցանք դաս սովորելու։ Արագ։ Ես էր ուզում Ալեքս, բարեխեքըդ, բա Սոֆան, բա իմ նարեն, կժվում եմ արդեն։ Պապ ջան։ Զբաղված էիր, աղջիկ ջան։ Հա, պապ ջան, պարապում էի։ Դաս էիր տալիս։ Դե ես էի պարապում, բայց արդեն վերջացրեցի։ Հիմա դու ինչ որոշեցիր, գնում ես այդ ծնունդին։ Չէ, պապ, չեմ գնում։ Բասում էր, եթե չգնաս, ընկերուիդ կնեղանա։ Չէ, պապ, չեմ հասցնում, ես մինչև ժամը 8-ն էլ պիտի դաս տամ, մինչև գամ տուն պատրաստվեմ, մազերս, շորերս, հաստատ չեմ հասցնի։ Կուզես գնանք։ Չէ, պապ ջան, կնեղանաս, որ չգնանք։ Ինչի՞ պիտի նեղանամ։ Վաղը կգնանք։ Ես այսօր նենց եմ հոգնել, պապ, կամ տուն երևի պարկեմ ու շուտ քնեմ։ Լավ, ալես, ոնց կասես։ Լավ, պապ ջան։ Իսկ դու մորքուրիդ հետ խոսացիր։ Խոսացի, պապ ջան, ասաց, որ նոր գործ ա գտել, տեղափոխվելու ա Սանտա Մոնիկա։ Էդ ինչի՞ որ, բա ասում էիր լավ մարդիկ է։ Չգիտեմ, պապ ջան, ասաց, էդ իրա երազանքի աշխատանքն ա։ Լավ, կհասկանամ էդ ինչ աշխատանք ա ու ինչի ա մորքուրիդ տենց ամեն ինչ փոխե։ Հա, պապ ջան, ես էլ կհարցնամ իրան։ Ում կհարցնես։ Մորքուրին էլում։ Լավ, բալես, ես հանդիպում ունեմ, հետո կխոսենք։ Լավ, պապ ջան։ Չեմ գնալու։ Հաստատ չեմ
Երկու օքու համար սեղան պահի։ Չէ, մի երկու ժամից։ Ապրես, մերսի։ Գրավիչ ժպիտ եւ գեղեցիկ ատամնաշար ունենալը իմ մասնագիտական հաջողության գրավականներից մեկն է։ Ես այստեղ վստահում եմ բոլորին գլխավորության բժիշկ Սահաբի, ով հաշված ժամերի ընթացքում ակնհայտ կերպով կարող է հրաշքներ գործել։ Hello doctor. Hi Mary, how are you? Welcome to our office. Thank you. Come with me. Ժամանակ մի կորցրեք, այցելեք հենց այսօր եւ վստահեք նրան ձեր ատամների խնամքը։ Այդպիսով հավեր ժպիտն ու գեղեցիկ ատամնաշարը կլինեն ձեր կյանքի մշտական ուղեկիցը։ Superior Tile, Կալիֆոռնիայի ամենամեծ 10,000 square feet տարածքով տների վերանորոգման խանութ-սրահ. Tile and Stone, Laminate and Hardwood, Vinyl and Bathroom Fixtures, Sinks, Shower System, ուելի շատ ու շատ ապրանքներ։ Ներկայացված ցանկացած ապրանք առկա է պահեստում, իսկ կաունթարթափերը առկա են տեղում առանց նախտական պատվերի։ Սիրով սպասում ենք ձեզ։ Superior Tile, ամենացածր գները երաշխավորված են։ Best price, biggest selection, excellent service. Ուշադրություն, սկսվել է ավարտական շրջանը։ Եթե ուսանողական վարկը խնդիր է դարձել, ինչ-ինչ պատճառներով չեք կարողանում կատարել անգամ նվազագույն վճարը, մի հուսահատվեք։ Դիմեք Student Optimum Services ընկերությանը։ Անկախ ձեր սոցիալական կարգավիճակից, ընտանիքի անդամների թվից, մենք օգտենք ձեզ օգտվել ԱՄՆ կառավարության կողմից հատկացվող Student Loan Forgiveness ծրագրից, որի օգնությամբ մասնակի կամ ամբողջությամբ կմարվի ձեր ուսանողական վարկը։ Մի հուսահատվեք, շտապեք դիմել մեզ, Student Optimum Services։ Եա, եկար տղա ջան։ Բայց մենակ ես։ Ահա, պապ ջան։ Ինչի Դավիթը հետ, չէ՞։ Չէ, մնաց օֆիսում, ասես մեր կոդ գործ կանելու։ Բարզա, բարզա։ Դե, մենք հենց նոր ճաշեցինք տղա ջան։ Դու էլ գիտես ճաշի, աստղիկը սեղանը չի հավաքել։ Չէ, սովաս ջան։ Լեո։ Հիմա ի՞նչ է եղել։ Ոնց որ ամեն ինչ նորմալ է։ Դե, ոչ մի բան, պապ ջան, նորմալ է։ Լեո ջան, ի՞նչ է եղել։ Իրոք բան չի եղել, գնամ իմ սենյակ։ Չհավատացի տղա ջան։ Պապ ջան, մի նեղացի։ Հավատա ինձ նորմալ է, բայց գնամ իմ սենյակի։ Լավ բալես, լավ գնա։ Պապ։ Հալո։ Պապ, դուր գնացիր։ Դուրս եմ եկել բալես։ Ուշ կգաս։ Հա, շատ ուշ եմ գալու։ Մենակ թե ինչ ճիշտն ասա, դու մաման չեք կրվել, չէ։ Ինչի պտի կրվենք բալես։ Դե ես ու Ռաֆի մի քանի բառ լսեցինք ու չգիտեմ, պապ։ Էմկա շուտ դասերը տարավ վարկի քնելու, հա բալես։ Օքեյ։ Լավ, մուկիկս հետո կխոսանք։ Լավ, պապ ջան, ուղղակի իմացի, որ ես Ռաֆին քեզ շատ-շատ եմ սիրում։ Ես էլ ձեզ եմ շատ սիրում, բալես։ Շատ-շատ եմ սիրում։ Սովորեցի, վերջացեցի։ Ապրես։ Հիմա կարամ պապան զանգել։ Չէ, բալես, չես կարամ։ Բայց իմ պապանա։ Պապան զբաղված է, Ռաֆի ջան։
Բայց մամ։ Դասեց սովորել ես, չէ՞։ Հա։ Դե իմ անցի գիր կարդալու արագացում։ Ալո։ Ոչ, չեմ խանգարում։ Չէ, օքեյ է։ Լավ ամեն ինչ։ Նորմալ է։ Դու այսօր շատ անդրամադիր էիր։ Հիմա չէ, հիմա ամեն ինչ կարքին է, անհանգստանալու բան չկա։ Դե լավ է։ Շնորհակալ եմ ամեն ինչի համար։ Վաղը կհանդիպենք։ Հանդիպենք վաղը։ Վաղը դաս ունենք, եթե իհարկե չես փոշմանել։ Իհարկե չեմ փոշմանել։ Վաղը կհանդիպենք։ Դե քեզ հաճելի երեկո։ Քեզ էլ։ Ալեքս, տեսնես որ գնացիր։ Լեո։ Ես ինչա։ Ինչ ինչա։ Ես։ Չի երևում։ Ուզում ես ասաս, դու կնոջդ հետ այս կրավատի վրա ես քնել։ Ասենք թե հա։ Տարօրինակ է, բայց չէ, լավ էլ փափուկ է։ Լուրջ։ Ո՞նց իմացար։ Զգացի։ Կարո՞ղ եմ հետ թռնել։ Կարո՞ղ ես իրար հետ թռնենք։ Չէ, մենակ է թռ։ Հանգստացի։ Ես չէ, ես սենյակից թռի։ Ուր։ Մաքրվի, ինչքան կարաս ես սենյակից հեռու։ Գնացիր, ստե չես։ Ես մտածեցի դու իմ համար ես սենյակ մտել։ Բայ հա ցավը տանեմ քո համար մեկ։ Բայ դարձա։ Բայ եկել եմ։ Ախր չպետք է գայր, է, պետք է գնայր։ Բայց սխալդ կարաս ուղես։ Հենց հիմա քեզ ստեղից մաքրելու գնացիր։ Արագացրու ստեղ չես, դավայ։ Լավ ես մտածել։ Շատ լավ արևս։ Շերը ինձ կսպաս ես։ Անպայման։ Դա չվախեն ես։ Բարձիստակ դանակ եմ դրը, դժվար։